Biz kız bana yazsın, boş. Vastayacağım. Yeten ayıp günahatın karşısına mekanına kumur, baba kanin. Heta kırkir, yev kartsman nayev oruşaki gava parner zendelsin, vorum vorpes rekomendasyoner gone, yete kan kovu bakner, kareli ներկայացնել ավելի բարձր օղակներում քննարկման նպատակով եւ որպես հետեւություն կարծում եմ մենք այսօր մի բան հասկացանք, որ խնդրի լուծումը կախված է խնդրի ճիշտ հասկացումից եւ եթե մենք ճիշտ ենք կարողանում որևէ խնդիր հասկանալ, մենք նաեւ հնարավոր ենք ստանում ճիշտ ուղությամբ գնալ եւ լուծումներ ընտրել։ Ըստ էության Իրանը այսօր վերադառնում է եւ ուժային դիրքերից է վերադառնում, մենք դա հասկանում ենք եւ ըստ իս գոնե այս պահին ինքը ստանձնում է թուրքական գործոնի զսպման որոշակի գործառույթ եւ սա նաեւ բխում է մեր շահերից այս պարագայում, որովհետեւ ըստ էության տարածաշրջանի երման կացան կարելի ասել Հայաստանի Հանրապետությունում է եւ մենք պետք է կարողանանք այդ կապույրը այնպես հմտորեն վերցնել, որ հանգարց այդ ամենը դուրս չորդա եւ չթափվի ամեն ինչ եւ ստեղծվի մի անվերահսկելի իրավիճակ մեզ համար, եւ այստեղ մենք շատ զգուշավոր պետք է լինենք միևնույն ժամանակ, որպեսզի այդ կացան, ինչպես Մաքիավելին էր ասում, կարողանանք ճիշտ ժամանակին բացել եւ նաեւ մի բան ընդունենք, որ այս ամենի զուգահեռ կա նաեւ որոշակի սպառնալիք կամ մարտահրավեր ուղված Հայաստանի ինքնիշխանությանը, եւ դա մեկը մյուսին այսպես զուգորդելով կարծես թե առաջ ընթացող մի գիծ է։ Դա նշանակում է, որ եթե այդ խնդիրը չի լուծվում հոգուտ Հայաստանի, մենք գործոնից վերածվելու ենք գործիքի, եւ հետեւապես մենք ամեն ինչ պետք է անենք, որ որպես գործոն, այսօր մենք քննարկում ենք Հայաստանի եւ նրա շուրջ առաջացած խնդիրներ որպես գործոն հանդիսանալով եւ ոչ որպես գործիք, հետեւապես ցանկացած սպառնալիք գաղափար միտում, որ ուղված կլինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ, պետք է կտրական ձևով մերժվի։